Բարեկալուստ իմ խոհանոց, սիրելի ժողովուրդ, այսօր փոքրիկ տեսամոլովակ եմ տեղավորելու, բայց շատ կարևոր, պատրաստում եմ մեղրին փոխարինող օշարակի պես մի բան, ես կարծեմ իմ վիդյոների մեջ կա, որ շեշտում եմ, որ մեղրը եռացնել, տաքացնել չի կարելի, վնաս է, դրա համար պետք է սկսեմ քաղցրավենիք պատրաստել, սրանից հետո տեսահոլովակներ, որ քաղցրավենիք եմ օգտագործում, դրա համար կարևոր բաղադրությունը ուզում եմ տեղադրեմ, որ հետո ընթացքում ինչ թխվածքին պետք լինի, նրա համար էլ ունենանք պատրաստ։ Եվ այսպես սկսենք պատրաստելը։ Պետք է անպայման այնպիսի կարծավերցնենք, տակը հաստոպ լինի, որովհետև սա այնպիսի բաղադրություն է, որ շաքարավազը եռացնելուս, որովհետև շաքարավազը ավելի շատ է, կանց ջուրը, եռացնելու ժամանակ չկպնի, չվառվի, վառվածի համ չգա, լավ ստացվի, մի հատ սառը ջրով ուղղում է, համենայն դեպս կացամ, որ ավելի մաքուր լինի և օգնի նրան, որ չկպնի մեր պատրաստած օշարակը։ Շաքարավազը 500 գրամ եմ վերցնում, սկզբից շաքարավազն եմ վերցնում, ջուրն էլ 250 միլիգրամ եմ վերցնում։ Ուշադիր նայեք, այստեղ խառնել պետք չէ, ոչ մի բան չենք անելու, ուղղակի դնում ենք գազօջախին, կրակը միացնում եմ և պետք է ինքը իրեն հենց սկսի եփը ուզենա, որ կողքից զգացում է, որ եփը ուզում է գա, պետք է ավելացնեմ լիմոնի աղ, թեյք թալը երեսահան, պետք է ավելացնեմ, կասեմ, ամեն ինչը իր հերթին։ Միացնում եմ, սկզբից կարելի է կրակը ուժեղանել, չենք ծածկում, այսպես նայում ենք, որ ինքը սկսի եփելը։ Նայեք ժողովուրդ ջան, արդեն կողքերից կամաց սկսում է եփելը, այս ժամանակ լիմոնի աղը ավելացնում եմ և խառնել պետք չէ, շատ մարմատ, ինչքան որ հնարավոր է, կրակը մարմանացնում ենք և ծածկելու եմ ու առանց խառնելու, պետք է ինքը այսպես 15-ից 20 րոպե, ես այդ մոմենտը կմիացնեմ և ձեզ կասեմ ինչ եմ անում, եթե ունեք ջերմաչափ, կգա ժամանակը կասեմ ինչպես եմ անում։ Ժողովուրդ ջան, այսպիսի ջերմաչափ եմ ասում, եթե կարող եք ունենալ ճարետ, սա այդքան էլ թանկ չէ, մատչելի գնով եմ առել, խոհարարական ջերմաչափ եմ և սրանով պետք է չափեմ հիմա, պետք է լինի մեր օշարակը պատրաստված 105 աստիճանով։ Միացնում եմ, մնում եմ արդեն ծայրի մասը, տակին պետք է չկպնի, որ հասնի 105 աստիճանի տակ, պետք է ավելացնեմ սոդա, արդեն 99 է մեր մոտ, կամաց կարելի ավելացնել սոդա, որ սոդան ավելացնում եմ, մի անգամից սկսում է փշփշալը, փրփրոտ է լինում, զգուշենք լինում, խառնում եմ, ինքը սկսում է բարձանալը, մեկ վախի, դրա համար ավելի լավ է սկզնական կացան մի քիչ մեծոտ ենք վերցնում և հաստոտ ենք վերցնում, սոդան խառնելը, մինչև այդ չենք խառնելու կթալով, չենք ձեր տալու մեր օշարակին, ինքը այսպես փրփրում է, փրփրում, խառնելով ինքը կամաց կպարզի, այս փրփուրը նստում է, սոդան օգնում է, որ այս փրփրելու հետ միասին լիմոնի աղը, որ մենք ավելացրել ենք, ինչքան թթվայնություն ունի, դուրս է գալիս կոլորտի հետ միասին, որ թթուչ լինի մեր օշարակը, տեսեք արդեն պարզեց, մի երկու րոպե այսպես ենք պահում, լրիվ փրփուրը անցավ, մեր օշարակը արդեն պատրաստ է, ինչպես կարելի է իմանալ, որ պատրաստ է, այսպես վերցնում եմ, մի երկու կաթիլ դնում եմ միամանի մեջ, մատքով այսպես անցեք, տեսնում եք, առանձնանում է
գիծը իրար վրա չի գալի, լսատակ է, որ մի քիչ հովանա, սա արդեն հանգցնում եմ, նայիք արդեն հանգստացել է, տակից չի երում, մի անգամից փոխանցում եմ ապակե տարայի մեջ, որտեղ որ պետք է պահեմ։ Տեսեք, տակը ոչ կպնում է, դրա համար եմ ասում, ուշարակը պատրաստելու համար հաստ կացսա է պետք, որ չկպնի։ Եվ այսպես ինքը կհովանա, հետո կծածկե, հիմա նայեք, արդեն սա մի քիչ հովացել է, այ էս եմ ասում, տեսնում եք, իրարից լավ առանցնանում է։ Եվ ինչպես կարելի էլի իմանալ, որ պատրաստ է թե ոչ, այսպես վերցնում ենք մատքը, թացենք անում, երկու մատք իրարով ձգում ենք, տեսնում եք, պետք է թելի պես ինքը ձգվի, ես ամի քիչ է կմնա, հետո էլի կցույց տամ, ժողովուրդ ջան, այսպես պետք է ձգվի, ինքը ոնց որ թելի պես պետք է ձգվի, արդեն պատրաստ է, սրանք պետք է հովանա, հետո կծածկե, արդեն պատրաստեցինք մեր փոխարինող մեղրը, մեր թխված կեղենի համար, եթե քիչ ենք պատրաստում արագ է օգտագործվելու, այսպես հանգիստ կարող ենք 2-3 շաբաթ առանց սառնարանի պահել, կափարիչով փակեցինք, լավ պետք է գերմետիկ լինի, օդ չխաղանի, այդպես կարող ենք դնել շկաֆի մի անկյունում և օգտագործել 2-3 շաբաթ, ինքը ոնց կա, այդպես է պետք է մնա, չի շաքարակալում, մեղրի պես, իսկական մաքուր մեղրը ինչպես է, ինքը չի շաքարակալում, այդպես պետք է լավ մեղրի փոխարինող լինի, որ օգտագործենք մեր քաղցրավենիքի, սա ավելի առողջական է, ավելի լավ է թխված կեղենի համար, կանց մեղրը օգտագործենք քաղցրավենիքի համար, էլ եմ կրկնում, երացնել չի կարելի մեղրը, և իրեն փոխարինով պատրաստեցինք մենք, ես սրանից հետո ես կցույց տամ ձերի համար ինչ քաղցրավենիք եմ օգտագործում, առաջի հերթին իսկական փախլավեն չի լինելու, փոքրիկները սկզբից կպատրաստեմ, հետագայում պետք է անեմ, շատ չեմ ուզում երկարացնեմ ժողովուրդ ջան, խորհուրդ կտամ, ավելի լավ է քիչ-քիչ պատրաստեք, սրա պատրաստելը դժվար չէ, ինքը չի փչանում, շատ լավ մնում է, և այս կամով ժողովուրդ ջան, գրվեք, մեկնաբանեք, ինչքանով խորհուրդ ստացվեց, որ ես ձեզ տվեցի, մեկնաբանեք, ասեք ինչպես ստացվեց, դուք էլ պատրաստեք, շատ ուրախ եմ ձեր հետ միասին այս ամենը պատրաստել, ցուցադրել, դրեք ձեր լայքերը, մեկնաբանեք, փոխանցեք ձեր ծանոթներին, և այս կամով լավ մնացեք, կհանդիպենք։